Գերմանիայի արտգործնախարարը Երևանում հայտարարել է, որ Բեռլինը ջանք չի խնայի, որ Հայաստանն ու Ադրբեջանը խաղաղության պայմանագիր կնքեն։ Երևանն առաջիկայում լավ նորություններ է ակնկալում հայ-թուրքական կարգավորման ուղղությամբ։ Արտգործնախարարը հիշեցրել է կան կյանքի չկոչված պայմանավորվածություններ։ Թուրքիայի նախագահը Հայաստանից կրկին տրանսպորտային ուղի է պահանջում։ Թյուրք առաջնորդները հավաք են անցկացնում Աստանայում։ Ազգային անվտանգության ծառայությունը չի բացահայտում, ում էին ծրագրել սպանել Հյուսիսային տերևաթափ անվանումով ահաբեկչության հեղինակները և արդյոք Հյուսիսը Ռուսաստանն է։ Միացյալ Նահանգների պետքարտուղարը կրկին ժամանել է Իսրայել, խոստանալով լուծում, որ Գազայի խաղաղ բնակիչները հնարավորինս քիչ տուժեն։ Աշխատանքից ազատված Թումանյանի թանգարանի տնօրենը դատի է տալու նախարարությանը, նա անարդար է որակում իր նկատմամբ վերաբերմունքը։